Նախորդ շաբաթ հայտնի դարձավ, որ Վարդանյանն ընդդեմ Հայաստանի գործով մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Հայաստանին պարտավորեցրել է 1 միլիոն 608.000 եվրո վճարել դիմումատուին։ Յուրի Վարդանյանի կինը Շուշան Իգնանուշյան այս վճիռը համարում է բարոյական հաղթանակ։ 25 տարվա պայքարից հետո, 25 տարվա նման ապրումներից հետո, այս բարոյական հաղթանակը նշանակ շատ նշան է։ Չի կարելի մարդկանց այդպես անհիմն կերպով հանել դուրս տներից։ Վարդանյանի սեփականությունը 107 տարվա պատմություն ունի։ Անշարժ գույքը գտնվում էր Բուզանդի 13 հասցեում, այն շուրջ 1400 քառակուսի մետր հողակտորն ու բնակարանն էր։ Գույքը ձեռք է բերվել 1912-ին դեռ ռուսական կայսրության ժամանակ։ Հանրային շահի անվտանգ 2000-ականներին Երևանի նախկին քաղաքապետ Երվանդ Զախարյանը այս անշարժ գույքը տրամադրել էր Վիսկոնսին։ Թեև 1998-ին Հայաստանի Գերագույն դատարանը ճանաչել էր Վարդանյանի ժառանգության իրավունքը։ 7 տարվա վաղեմության սեփականության իրավունքը պահպանել մի սեփականություն, որը վերաբերյալ է 5-րդ սեփականության հաստատման առաջին, որի ինչ է գնվել, ինչպես է գնվել, նույնիսկ անունը կաթեումից են գրել սեփականությունը, նույնիսկ 28 թվականին մնացել է մեր սեփականությունը, որ բոլորից խլում էին։ Այդ խաբախների փոքր ակումբը դիմել էր դատարան սեփականության իրավունքի գրանցման վկայական անբավեր ճանաչելու։ Առաջինացյանի դատարանը, պատկերացնու՞մ չէ, 5 պետություն անցել, ի վերջո ճանաչվել է սեփականության իրավունքը, ու մեկ էլ հանկարծ մնացական Մարտիրոսյանը, կենտրոնի դատավոր, մեր բոլորիս հայտնի, որոշում է, որ Գերագույն դատարանի որոշումը չի վերաբերվում հողակտորին։ Վերակնիչ դատարանը բնականաբար այդ ամենը աբսուրդ է գնահատում։ Գործը հասնում է Վճռաբեկ դատարան, և այստեղ մենք արդեն հանդիպում ենք պարոն Մկրտումյանին։ Միեդը դեռ 2016-ի հոկտեմբերի 27-ի վճռով արձանագրել էր, որ Վճռաբեկ դատարանի այն ժամանակվա նախագահ Արման Մկրտումյանը թույլ է տվել մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության կոնվենցիայի խախտում։ Ստեղծված իրավիճակի համար 2016-ին Սիրինեթի հետ զրույցում այդ ժամանակ Միեդում Վարդանյանի ներկայացուցիչ Վահե Գրիգորյանը մեղադրում էր հենց նրան։ Սա արդարադատության բեսպրիձել էր Հայաստանում, և այս բեսպրիձելը մոլեգնում էր Հյուսիսային և գլխավոր պողոտայի բոլոր գործերով, գրեթե բոլոր գործերով։ Միշտ պիտի հասկանանք, որ այս ամենը արածները կոնկրետ մարդիկ են եղել։ Մենք խոսեցինք Արման Մկրտումյանի մասին, նա դիցաբանական կերպար չէր, նա կոնկրետ մարդ էր, որ անում էր այս ամենը։ Ով ի վերջո պետք է պատասխան տա Հայաստանի դեմ կայացրած վճիռների համար, ներկայում վճարում է կառավարությունը հարկատունների հաշվին։ Մենք քանի դեռ հաշտված ենք մարդու իրավունքներ խախտող պետական մարմինների գործունեությամբ, ուրեմն վճարելու ենք դրա համար։ Հասկանալի է, այսինքն ես այստեղ տրամաբանությունս ունեմ ի սկզբանե հասկանալ լինի, որ Եվրոպական դատարանը ճանաչում է պատասխանատու մարդու իրավունքի խախտման համար ամբողջ պետությանը, մենք։ Մենք տարիներ շարունակ զրկված ենք եղել իշխանության ձևավորելու հնարությունից, չէ՞։ Հետևողական չենք եղել, համախմբված չենք եղել, այնպես ինչպես Թավշյա հեղափոխության ժամանակ էր, և դրա համար վճարել ենք, և պետք է վճարենք այն մեր նախորդ խախտումների համար։ Արդյոք պետք է դատավորները պատասխանատվություն կրեն Հայաստանի դեմ Միեդի վճիռների համար։ Բարձրագույն դատական խորհրդի անդամ Հայկ Հովանիսյանի խոսքով միջազգային փաստաթղթերը, թե դատավորները չպետք է պատասխանատվության ենթարկվեն իրենց կայացրած վճիռների համար, թերի են մեկնաբանվում։ Նա մատնանշում է Վենետիկի հանձնաժողովի 2016 թվականի խորհրդատվական եզրակացությունը։ Հանձնաժողով էր դիմել Մոլդովայի սամնդրական դատարանը, պարզելու արդյոք դատավորը պետք է պատասխանատվություն կրի Միեդում կայացված վճիռների համար։ Վենետիկի հանձնաժողովը, ամփոփելով այդ բոլոր միջազգային փաստաթղթերը, որով պաշտպանվում է դատավորը, ասում է հետևյալը, որ այո, ընդհանուր առմամբ դատավորները չպետք է կրեն պատասխանատվություն Միեդ որոշումների համար, բացառությամբ, և ես նորից շեշտադրում եմ, բացառությամբ, եթե տեղ է գտել չարամիտ դիտավորություն, դատավորը գործել է չարամիտ դիտավորությամբ կամ կոպիտ անփութությամբ։ Հայկ Հովանիսյանը առաջարկություն ունի խորհրդարանին, ասում է ազգային ժողովը կարող է ժամանակավոր հանձնաժողով ստեղծել ու ուսումնասիրել սեփականազրկված դեպքերով Միեդի վճիռները, առանձնացնել այդ բացառությունները։ Եվ ուսումնասիրել ոչ միայն Հյուսիսային պողոտայի, այսինքն ոչ միայն այս Երևանի կենտրոնի, փոքր կենտրոնի հանրային
ուրեմն կարիքների համար վերծված օտարված գույքի սեփականատերերի իրավունքների չարաշահումը նա քննիրները, այլ նաև Թեղուտի եւ Շենող համայնքի, ինձ էլ մենք բազում քննիրներ ունենք նույնպես, այլ ուրեմն կան գործեր, որտեղ հիմնական ինչ խախտումներ արձանագրում է ԵԴ, ուրեմն սեփականության պաշտպանության իրավունքի խախտում եւ արդար դատաքննության իրավունքի խախտում։ Իդեպ Վարդանյանն դեմ Հայաստանի վճիռն իրեությամբ աննախադեպ է, այն առումով, որ փոխհատուցվելի գումարն ավելին է, քան Հայաստանի դեմ կայացրած բոլոր վճիռներով փոխհատուցման հանրագումարը։